հանգիստ քնել, բայց հարգարժան տիկին Գրիգորյան, ձեր խոսքերը արժանահավատ չեն։ Գուցե նրանք փոքր-ինչ արժանահավատ լինեին, եթե գեթ մեկ անգամ դուք պտտվեիք եւ այս հատվածի վերջին շարքում նստող մեր հարգարժան գործընկերոջը, նույն ինքը սիրելի առաջնորդի որդուն ասեիք. «Փոքրիկ իշխան, սովորեցրու ինձ 22 տարեկանում 1 միլիարդ 74 միլիոն դրամ արժողությամբ ապահովագրական խոշոր բիզնեսի վերահսկող բաժնեմասի ձեռքբերող դառնալու արվեստը»։ Մենք ձեզ գուցե ավելի շատ նաև սկսեինք հավատալ, եթե մեկ անգամ այս ամբիոնից սիրելի առաջնորդին հղեիք հետևյալ հարցը. այդ ինչ 22 անշարժ գույք, երկու գույքի գնման իրավունք, ավելի քան 3 միլիոն դոլար, 985 միլիոն դրամ արժեքով ձեռք բերված պարտատոմսեր, ավելի քան 1.4 միլիոն դոլարի չափով ավանդ, 15 իրավաբանական անձում մասնակցություն, այդ թվում այն ապահովագրական ընկերությունը Նայիրի Ինշուրանսը, որտեղ փոքրիկ իշխանը ձեռք էր բերել ժամանակին վերահսկող փաթեթ, եւ մի շարք այլ ընկերություններ, ավելի քան 4 միլիոն դոլարի, 8.3 միլիարդ դրամի, 260 միլիոն 60 միլիոն ռուբլու եւ շուրջ 590 հազար եվրոյի չափով փոխառությունների պահանջի իրավունք, երկու տրանսպորտային միջոց, ավելի քան 3.8 միլիարդ դրամին համարժեք գումարով գույքերի ձեռքբերման արժեքներ եւ ավելի քան 20 միլիարդ դրամ է փորձում գլխավոր դատախազությունը բռնագանձել ձեզնից եւ ձեր ընտանիքից։ Այ եթե մեկ անգամ դուք այդ հարցը ուղղեիք սիրելի առաջնորդին, մենք գուցե եւ հավատայինք, որ ձեզ իսկապես հուզում է կոռուպցիայի դեմ պայքարը։ Երեկ պարոն Մինասյանը հարգարժան այս ամբիոնից բողոքում էր, որ շրջանառության մեջ է դրվել 4 միլիարդ դոլարի ապօրինի հարստացման սիրելի առաջնորդի վերաբերյալ թեզ, եւ եթե ես ճիշտ հասկացա պարոն Մինասյանին, նա չունի տարաձայնություն այն մասով, որ խոսք գործ ունենք ապօրինի հարստացման հետ, զուտ գումարի հարցում է տարաձայնությունը։ Խնդրում եմ, պարոն Մինասյան, եթե դուք ունեք տեղեկություններ, ասեք, եթե 4 միլիարդ չի, ինչքան է, 3 միլիարդ է, 2 միլիարդ է, ինչքան է։ Շատ շնորհակալ կլինենք։ Մարտի 1-ի մասով։ Կրկին պարոն Մինասյանը այս ամբիոնից հայտարարեց հետևյալը. «Գլխավոր մեղավորը հայտնի է բոլորին, խժդժությունների հեղինակն էլ է հայտնի Նիկոլ Փաշինյան անունով։ Հիմա նոր սերնդին փոխանցելու համար բացարձակ չպիտի կեղծվի պատմությունը, չպիտի կեղծվի այն, ինչ եղել է»։ Միանշանակ համաձայն եմ, որ գլխավոր մեղավորը հայտնի է բոլորին եւ չպիտի կեղծվի պատմությունը եւ նոր սերունդը պետք է իմանա ճշմարտությունը։ Եվ երբ ես ասում եմ, որ գլխավոր մեղավորը հայտնի է բոլորին, ես իսկապես նկատի ունեմ բոլորին, այդ թվում պարոն Մինասյանին, պարզապես պարոն Մինասյանը ուզում է կեղծել պատմությունը, որովհետև այն, ինչ եղել է, բնավ ձեռնտու չէ քաղաքական գործչի հեղինակության համար։ Իսկ ինչ է եղել, որպեսզի ես իմ ինտերպրետացիան իրադարձությունների վերաբերյալ չներկայացնեմ։ Ես մասնավորապես մի շարք միջազգային զեկույցներից, այդ թվում Մարդու իրավունքների եվրոպական դատարանի մի շարք որոշումներից կներկայացնեմ այստեղ հատվածներ։ ԵԽԽՎ բանաձև, 2008 թվական։ Վեհաժողովը դատապարտում է բազմաթիվ անձանց, այդ թվում ընդդիմության ավելի քան 100 համախոհների և խորհրդարանի երեք անդամների ձերբակալումը և շարունակվող կալանավորումն այնպիսի մեղադրանքների հիման վրա, որոնց մի մասն առերևույթ արհեստական է և պայմանավորված քաղաքական շարժառիթներով։ Սա նշանակում է իշխանությունների կողմից ընդդիմության փաստացի դաժան հետապնդում։ ԱՄՆ Պետդեպի զեկույց 2008 թվականին մարդու իրավունքների վիճակի մասին։ Պետդեպի զեկույցը մասնավորապես նշում է. Փետրվարի 19-ին երկրում տեղի ունեցան նախագահական ընտրությունները, որոնք աչքի ընկան զգալի խախտումներով։ Խնդիրները ներառում էին կառավարության թեկնածուի նկատմամբ բարենպաստ վերաբերմունք, քվեաթերթիկների լցոնման, ձայների գնման, բազմակի քվեարկության դեպքերը, ընտրողներին ահաբեկելը, ընտրական հանձնաժողովի անդամների և կուսակցությունների վստահված անձանց նկատմամբ բռնությունները և հանրային ռեսուրսների չարաշահումը ընտրական նպատակներով։ Մարտի 1-2-ի իրադարձությունները ուշ երկուսին իշխանությունները ուժ կիրառեցին ցրելու ընտրությունների անցկացման եւ արդյունքների դեմ բողոքող ցուցարարների մեծ բազմությունը։ Ցուցարարների եւ անվտանգության ուժերի միջեւ բախումների հետևանքով 10 մարդ զոհվեց։ Բռնություններից հետո իշխանությունները 20-օրյա արտակարգ դրություն մտցրեցին։ Իշխանությունները եւ նրանց ներկայացուցիչները թույլ են տվել մարդու իրավունքների բազմաթիվ խախտումներ, մասնավորապես կապված նախագահական ընտրությունների եւ դրան հաջորդած ցույցերը ճնշելու հետ։ Իշխանությունները քաղաքացիներին զրկել են իրենց իշխանությունն ազատորեն փոխելու իրավունքից, իսկ քաղաքացիները ենթարկվել են ձերբակալությունների, կալանավորման եւ ազատազրկման իրենց քաղաքական գործունեության համար։ Քաղաքական ցույցերը ցրելու համար իշխանությունները ուժ են կիրառել, երբեմն մահացու։ Իշխանությունները հետապնդել են իրենց հակառակորդներին վախեցնելու եւ վրեժ լուծելու համար։ Ոստիկանությունը ծեծի է ենթարկել նախնական կալանքի տակ գտնվողներին, ազգային անվտանգության ծառայությունը եւ ոստիկանությունը չեն պատժվել մարդու իրավունքների խախտումների համար։ Իշխանությունները կամայական ձերբակալություններ եւ կալանավորումներ են իրականացրել։ Հիմա անցնենք ՄԻԵԴ վճիռներին։ ՄԻԵԴ-ը ունի բավականին արդեն շոշափելի եւ կարեւոր նախադեպային որոշումների ցանկ, մասնավորապես Մուշեղ Սաղաթելյան ընդդեմ Հայաստանի գործով, Մյասնիկ Մալխասյան ընդդեմ Հայաստանի գործով, Գագիկ Ջհանգիրյան ընդդեմ Հայաստանի գործով, Նիկոլ Փաշինյան ընդդեմ Հայաստանի գործով եւ այլն։ Մասնավորապես այդ վճիռներում դատարանը արձանագրում է հետեւյալը։ Դատարանը գտել է, որ Ազատության հրապարակում անցկացված ցույցերը եղել են խաղաղ հավաքներ, առանց բռնության կամ բռնարարքների որևէ հրահրման։ Դատարանը եզրակացրել է, որ առկա չեն համոզիչ ապացույցներ այն մասին, որ Ազատության հրապարակում տեղի է ունեցել զենքի կուտակում, զանգվածային անկարգություններ հրահրելու նպատակով։ Այն մերժել է այն պնդումները, որ ոստիկանությունը տեղակայվել է Ազատության հրապարակում զենքի ստուգում իրականացնելու համար եւ որ զինված ցուցարարներն առաջինն են հարձակվել։ Դատարանը արձանագրել է, որ 2008 թվականի մարտի 1-ի առավոտյան ոստիկանության գործողության հիմնական, եթե ոչ միակ նպատակը Ազատության հրապարակում հավաքը ցրելն էր եւ որ այնտեղ տեղի ունեցած ցանկացած բախում հավանաբար պայմանավորված է եղել հավաքը դադարեցնելու նպատակով ոստիկանության կողմից ձեռնարկված միջոցառումներով։ Մյասնիկյանի հուշարձանի տարածքում մարդկանց հավաքը, այդ թվում ավելի ուշ նրանց զինումը եղել են ինքնաբուխ եւ չկազմակերպված զարգացումներ եւ որ ըստ էության 2008 թվականի մարտի 1-ի վաղ առավոտյան Ազատության հրապարակից ցուցարարներին բիրտ ուժով ցրելը, ինչպես նաեւ տեղի ունեցած մի շարք այլ նմանատիպ կամ անկառավարելի իրադարձությունները, որոնք տեղի են ունեցել ավելի ուշ այդ օրը, կարող էին դերակատարում ունենալ բռնության վերջնական սրացման հարցում եւ ոչ թե լինել ընդդիմության կողմից ծրագրված եւ կազմակերպված անկարգություն եւ հեղաշրջման փորձ։ Դատարանը նշել է, որ ներպետական դատարանների եզրահանգումները ձևակերպվել են շատ ընդհանրական եզրույթներով, առանց բավականաչափ կոնկրետ փաստական մանրամասների, որոնք թույլ կտային համոզիչ կերպով ապացուցել դիմումատուի կողմից, խոսքը Նիկոլ Փաշինյանի մասին է, կատարված որևէ իրավախախտում։ Ներպետական դատարանները չեն տրամադրել բողոքի շարժմանը եւ նախագահական ընտրություններից հետո Հայաստանում սկիզբ առած ցույցերին ներգրավված լինելու ընթացքում Նիկոլ Փաշինյանին վերագրվող որևէ պատժելի արարքի, այդ թվում բռնության հրահրման կամ դրդման բավականաչափ կոնկրետ օրինակներ։ Դատարանը արձանագրել է, որ ըստ էության դիմումատուն պատասխանատվության է ենթարկվել ընդդիմության ակտիվ անդամ լինելու եւ խաղաղ հավաքների ազատության իր իրավունքից օգտվելու համար, այլ ոչ թե կոնկրետ պատժելի արարք կատարելու համար։ Ըստ էության, ՄԻԵԴ-ը այս նախադասությամբ ասում է, որ Նիկոլ Փաշինյանը եղել է քաղբանտարկյալ։ Վերջում, հարգելի գործընկերներ, ուզում եմ անդրադառնալ նախագահական ընտրությունների վերաբերյալ ՍԴ որոշմանը։ Մեր բոլորիս սիրելի պետդեպը